Հարգելի պարոն նախագահող, հարգելի պատգամավորներ, հարգելի լրագրողներ, մենք ուզում ենք նախ հայտնել նախարարության և կառավարության անունից, որ գրավոր կարծիք չի տրվել նախագծի առաջին տարբերակին, բայց աշխատվել է բանավոր տարբերակով և աշխատանքային կարգով հեղինակների հետ։ Ուզում եմ մեզ համար շատ դրական մի բան ընդգծել, որ էական լրջագույն փոփոխություն է տեղի ունեցել նախնական տարբերակից նախագծի և այսօր քննարկվող նախագծի միջև։ Ես վստահ եմ, որ եթե մի քիչ ավել ժամանակ ծախսեն մեր պատգամավորները, լրագրողները ես վերջին տարբերակին ավելի մոտ ծանոթանալու դեպքում, շատ իրենց արտահայտած են ձեզ պային մտահոգություններ, որոնք շատ արդարացի էին, կսպառվեն, որովհետև այն տարբերակը, որից սկսել է քննարկումները, իսկապես ուն խութեր, պրոբլեմներ, որոնք ի պատիվ հեղինակների պետի նշենք, որ հաշվի առնելով Եվրոպայի մեր գործընկերների, մեր տեղական մասնագետներն այն նախարարության դիրքորոշումները, նախագիծը էականորեն լրամշակվել է։ Ես անկեղծորեն չեմ ուզում մասնակից դառնալ քաղաքական բանավեճի, բայց թույլ տվեք ինձ որպես մասնագետ, նաև ոչ միայն որպես նախարարության ներկայացուցիչ, մեկ երկու փոքրիկ պարզաբանում անել, հատկապես մեր ներկա լրագրողների համար, որովհետև ամեն անգամ, երբ մենք խոսում ենք զանգվածային լրատվության միջոցների կարգավորումների մասին, արդարացիորեն իրենց մոտ առաջանում են տագնապներ և անհանգստություններ, որ հերթական անգամ փորձ է արվում սահմանափակել իրենց ազատ խոսքը, իրենց ազատ գործունեությունը։ Ես հատուկ ուզում եմ այստեղ շեշտել այս նախագծի, որը հենց հիմա է դրված նախկինում, չկա ոչ մի ավելոր ծանրաբեռնվածություն կամ իրավական բեռ, որը դրվելու է լրագրողների վրա կամ լրատվական գործունեություն իրականացնողների վրա կախված անանուն աղբյուրների հետ։ Այն շփոթը, որը առաջացնում է անանուն աղբյուրին հղում տալը կամ անանուն աղբյուր օգտագործելը, կարծում եմ հիմա հենց ճիշտ ժամանակն է փոքրինչ մասնագիտական իմաստով բացահայտելու։ Մենք խնդիր ունենք, որ լրագրողները միշտ կարողանան օգտվել անանուն աղբյուրներից։ Եվ դա էր, կարծում եմ, Տիկին Վարդանյանը ասում, որ և սահմանադրական դատարանում և այլ տեղերում կա հստակ մի բան, որ լրագրողը պարտավոր չէ անանուն աղբյուրը բացահայտել։ Բայց դա չի նշանակում, որ լրագրողը, երբ չի բացահայտում անանուն աղբյուրը, ազատվում է պատասխանատվությունից։ Ամբողջ աշխարհի պրակտիկան հետևյալն է. այո, դու կարող ես ունենալ անանուն աղբյուր, բայց անանուն աղբյուրի համար պատասխան տալիս ես դու, լրագրող, լրատվամիջոց, և դա ոչ միայն Հայաստանում է, այլև ամբողջ աշխարհում։ Եվ ես կարծում եմ հենց այս շփոթը տեղի ունեցավ Տիկին Վարդանյանի ասացից, որ տպավորություն կարող է ստեղծվել որևէ մեկի մոտ, որ մենք խոսում ենք, որ այս օրենքը կամ որևէ օրենք Հայաստանում կամ նախագիծ պարտադրում է լրագրողին բացահայտել իր աղբյուրները։ Չկա նման բան, միակ դեպքը, որ կարող է դատարանը պարտադրել լրագրողին բացահայտել իր աղբյուրը, եթե դա վերաբերում է ծանր հանցագործությամբ քրեական գործին և այլն, այդ կարգավորումները այլ դաշտում են, այստեղ որևէ ասելիք չունենք։ Հիմա մյուս կարևոր վախը կամ անհանգստությունը, որ ստանում են լրագրողները, և կարծում եմ մեր պատգամավորները այդ հարցը հնչեցրեցին, ես կուզեմ դրան էլ անդրադառնամ։ Այնտեղ մի մտավախություն կա, բայց եթե նոր պատասխանատվություն չեք սահմանում այս նախագծով, բայց այսինչ պատասխանատվությունից եք ազատում լրագրողներին, կամ չեք ազատում լրագրողներին, երբ նրանք հղում են տալիս անանուն աղբյուր։ Ես այստեղ պետք է մի կոնկրետ օրինակով բերեմ։ Մենք գիտենք Հայաստանում հայտնի երկու ֆեյք՝ Անկախ Հայաստան և Ռեգինա Պրազյան։ Ինչ են բերում հենց ես երկու ֆեյքերի անունները, ոչ մի հատուկ վերաբերմունք չկա, ուղղակի մեկը գրում է մի քաղաքական ուղղությամբ, մյուսը արտահայտում է մեկ այլ քաղաքական ուղղությամբ։ Հիմա պատկերացնենք, որ այս անանուն աղբյուրները տարածել են որևէ մեկիս մասին, ներկաների մասին է խոսքը, զրպարտող շատ վատ մի հոդված կամ մի ինֆորմացիա, որը վարկաբեկում է, կապ չունի քաղաքական որ ճամբարում ես մարդում։ Եվ հիմա այդ հոդվածը, որը տարածել են ֆեյքերը, վերցնում են մյուս լրատվամիջոցները և առանց որևէ ստուգման, առանց որևէ պատասխանատվություն կրելու հրապարակում են լրատվամիջոցներում և ասում են, որ սա ինձ ազատում է պատասխանատվությունից, որտեղ ես աղբյուր եմ օգտագործել։ Այս նախագիծը ասում է, որ եթե դու կարող ես հղում անել նորմալ աղբյուրներին, այսինքն հայտնի աղբյուրներին, հայտ մարդկանց, ճանաչված կամ անհայտ, բայց գոնե որոնց կարելի է հասկանալ ով է այդ մարդը, կամ որևէ լրատվամիջոցի, կամ որևէ պաշտոնական աղբյուրի,
դու զրպարտության համար պատասխանատվություն չես կրում, բայց եթե դու օգտվել ես fake-ից, որպեսզի զրպարտես մի ուրիշին, դու կրում ես պատասխանատվություն։ Եվ այս նախագիծը նրա մասին է, որ fake-ին հղում տալով դու պատասխանատվությունից չես ազատվելու։ Եվ մենք պետք է ուրախ լինենք, որ նախ օրենքը շատ հին է, միջալոց մեր ներկաներից Տիկին Հակոբյանը եւ ես նախկինում մասնակցել ենք այս հին օրենքի գրմանը, եւ այն ժամանակ նույնիսկ չգիտեինք, որ լինելու են չնույնականացվող աղբյուրներ ինտերնետում եւ այլն, հին է այս ամենը։ Հիմա մենք պետք է լավ է, որ մի ձևակերպում ունենանք, նոր ձևակերպում, ինչ է այս ինտերնետային աշխարհում շատ կարեւոր քայլ առաջ է։ Եվ այս ձևակերպումից հետո մենք պետք է հասկանանք, մենք լրատվամիջոցներին ուզում ենք, որ իրենք զրպարտեն ու ոչ մի պատասխանատվություն չկրեն, թե մենք ուզում ենք, որ լրատվամիջոցները լինեն պատասխանատու եւ իրենց էթիկայի եւ օրենքի նորմերի շրջանակներում եւ պատասխանատվություն կրեն կամ իրենց գրածի համար, կամ անունը բացահայտված իրենց աղբյուրների համար, կամ եթե չեն ուզում իրենց անունը անանուն աղբյուրը բացահայտեն, ապա իրենք նորից շարունակեն գրել պատասխանատվությունը։ Ի վերջո դուք կարող եք ամեն մի fake-ի ցանկացած լրատվամիջոց օգտագործել որպես իր անանուն աղբյուր, բայց այդ դեպքում դու ես կանգնում հանրության առաջ, դատարանի առաջ, մարդկանց առաջ եւ պատասխան տալիս քո ասածի ու գրածի համար։ Սրա մեջ ոչ մի ժողովրդավարության դեմ քայլ, լրատվամիջոցի դեմ քայլ, հակա ինչ որ քայլ չկա։ Եթե մենք այնտեղ մի ուրիշ կարգավորում էլ կա, ֆինանսական միջոցների թափանցիկությունը, սա էլ մի ուրիշ բան է, որ տարիներ շարունակ եղել է Հայաստանում, եւ սա օգնում է, որպեսզի մենք ունենանք էլի նորմալ թափանցիկ լրագրողական դաշտ, լրատվական դաշտ։ Իմիջայլոց լավ լրագրողը նման կարգավորումներից չպետք է անհանգստանա։ Լավ լրագրողը գիտի, որ այս տեսակ կարգավորումները բարձրացնում են իր իսկ լրատվական դաշտի հեղինակությունը, որից հետո բարձրանում է լրագրողական ամբողջ համայնքի ազդեցությունը հասարակության վրա։ Եվ ես անկախ մնացած բոլոր քաղաքական բանավեճերից ձեզ խնդրում եմ եւս մեկ անգամ, անկախ մեր քաղաքական դիրքավորումներից, եւս մեկ անգամ ծանոթանալ այս վերջին նախագծի վերջին տարբերակին, եւ եթե տեսնեք այստեղ խնդիրներ մասնագիտական, պատրաստ կլինենք մենք էլ որպես հարակի ձեկուցով քննարկել եւ մենք էլ ձեզ միանալ, դիտողություններ անել եւ փորձել նախագիծը ավելի բարելավել։ Շնորհակալություն ուշադրության համար։